Crystal Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Պատել, որ որ սահմանների մասին է, դու ասեցին Վարդենի, Սիսունի, Կայլակարծել, գիտեք մեր սահմանը որտեղ է, որտեղ անհայտ են, ազգակործան պատուհանը, չես ասում, մտել են մեր երկինքն է ասում, ուր են մտել, ինչքան են մտել, ինչ ա կատարում, երեկվանից ուրեմն պարզում է ինչու, այսպիսի մի տեսակ հետ կա, պաստորեն ասել են, թուրքերն ասում են արագացրեք, արագ տեմպով պիտի պայմանավորել են, չէ, որ պիտի վերջին օգոստոսին դուրս գա, ժամանակ են տվել, մեկ որ ժամանակ են տվել, որ արագ տեմպով դուրս գա, և անգամ այ շատ բան եղա, գիտեք, այս ինֆորմացիան լսելով, ինձ թվում է, թե ավելի բան վիճակ է։ Այսպես կրակի տակ պահանջում են, որ արագ դուրս գա վերջին զինվորը այնտեղից, և երևի ստիպված են, հա, դուրս են գալիս, մենք հերթական անգամ արցախցիներին լքում ենք, թողնում ենք միայնակ, իրականում քիչ առաջ ասեցին, նորից պիտի ասեմ, ես իմ որդին, ավակները, չգիտեմ, մի քանի սերունդ մենք երախտապարտ ենք, պարտական ենք, շնորհակալ ենք, որ Արցախի ժողովուրդը այդպեսին է եղել, որ Արցախի ժողովուրդը օգտվելով են փոքր հնարավորությունից, որ կարող է ինքնուրույնություն, անկախություն ձեռք բերել, պայքարիա դուրս եկել, ի պատիվ իրենց, առաջին հերթին, և ի պատիվ հայ ժողովրդին ընտրված են, ասել, որ գնացել են և օգնության ձեռք են մեկնել, ոչ թե հանուն Արցախի, ընդհանրապես հանուն հայ ժողովրդի, հանուն մեր ապագայի, Սյունիքի, Արարատի, Երևանի, և մենք ի պատիվ իրենց այդ ազատագրական պայքարի, և իրենք 30 տարի իսկապես շարունակել են, 5 տարի կռվի մեջ, 4 տարի կռվի մեջ, հետո 30 տարի կրակի տակ, 4 կողմա, թշնամու շրջապակած, դիմադրել են, դիմացել են, բարգավաճել են, շենացրել են, կառուցել են, ցանել են, հնձել են, ապրել են ու պահել են Հայաստանի թիկունքը, մենք այսօր իրենց թողնում ենք մենակ, բացի այդ ոչ միայն պահելը, նաև Հայաստան աշխարհը իրեն շնորհիվ, այս պայքարի շնորհիվ մաքրվել է վիժված թուրքերից և ադրբեջանցիներից, մենք գիտենք, թե ինչքան էին լցված և ինչպես էին լցված և ընդհանրապես ինչ ծրագիր ունեին իրենք, մենք այսօր հերթական անգամ դավաճանական իշխանությունների այս ապիկարության հետևանքով իրենց թողել ենք, թողեց հիմա էլ այս պահին, պարոն Վարդանենք, իրենց թողում ենք մենակ հենց այս պահին, այս վիճակն է, խնդրեմ, և ես այսօր մի քանի անգամ ընթերցեցի, դուք հասցրել եք Թորոսյանի, հասցրել եք, խնդրեմ, ես փոսքը փոխանցեմ ձեզ, շնորհակալ եմ հրավիրքի համար, մի փոքր պատմական էքսկուրս է պետք անել, վերիշել, թե 2020-ի պատերազմից առաջ ինչ է տեղի ունեցել Հայաստանում և Արցախում, սա շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք ճիշտ գնահատակալ տալ նրա, թե ինչ է կատարվում այսօր։ Բոլորը հիշում եք, որ հայտնի վերելակային հանդիպումից հետո երկու եղբայրների, Նիկոլի և Ալիևի, որոշում կայացվեց, ըստ որում Նիկոլը հպարտությամբ դրա մասին հայտարարեց, որ սահմանային լարումը այլևս նվազելու է և սահմանում որևէ արտարոց դեպքեր չեն գրանցվելու, և այդպես էլ եղավ գրեթե 2 տարի։ Իսկ իրականում ինչ էր տեղի ունեցել։ Իրականում 2018-ին պայմանավորություն էր ձեռք բերվել, որ մեր զորամիավորումները, կոպիտ ասած, աչքը փակելու են Ադրբեջանի կողմից ողջ սահմանի երկայնքով Արցախի հետ ինժեներական աշխատանքների իրագործման վրա։ Արդյունքում գրանցվել է մի դառնապաստ, որ Ադրբեջանը շուրջ 2 տարի բացեի բաց նախապատրաստվել է ռազմական գործողությունների, վերազինելով իր բանակը, գնելով բայրակթարներ, ընդ որում այդ գնման պրոցեսը եղել է բացահայտ, և Հայաստանի Հանրապետության, թե պաշտպանության նախարարությունը, թե կառավարությունը, թե երկրի վարչապետի աթոռին հայտնված ստորիմացությունը, բոլորը դրա մասին քաշ տեղյակ էին, և 2 տարի նախապատրաստվելուց հետո իրենք անցան իմ կողմից բնորոշված դավաճանական պատերազմի։ Այդ պատերազմում չի պարտվել հայոց բանակը, այդ պատերազմում ցավոք սրտի մեզ տարել են պարտության, պլանավորած, ձախողած պարտության։ Սա այն էր, ինչին հայ ժողովրդին նախապատրաստում էին 2018 թվականից սկսած։ Ինչ է տեղի ունենում այսօր։ Կրկին հետ գնանք պատերազմից հետո ստեղծված իրավիճակին։ Ինչ անում ցանկացած խելքը գլխին կառավարություն պարտված պատերազմից հետո, փորձում է վերազինվել, փորձում է վերակահավորել իր սահմանային գծերը, փորձում է էլ ավելի հզարացնել բանակը, որպեսզի կարողանա ապագայում
թե բանակցությունների սեղանին հավասարի պես ներկայացված լինել, թե կարողանա պատասխան տալ նոր սադրանքների։ Ինչ է տեղ ունեցել Հայաստանում, ճիշտ հակառակը։ Պատերազմը տանուլ տարուց հետո փոխանակ մենք մտածենք ինչպես վերազինվենք, ինչպես հզորացնենք մեր բանակը, ինչպես վերականգնենք երբեմնի ամենամարտունակ բանակի կոչումը, մենք արեցինք ճիշտ հակառակը։ Բոլորը դե գիտեք, որ գնումները Հայաստանի Հանրապետության բանակի համար գրեթե զրոացվել են։ Ես չեմ լսել վերջին 2 տարվա մեջ որևէ սպառազինության գնման մասին, ես չեմ լսել որևէ սահմանի կահավորման մասին, ես չեմ լսել որևէ ռազմական առումով, հա, հզորացման եւ ուժեղացման մասին։ Հակառակը մենք տեսել ենք, որ ցավոք սրտի մեր պաշտպանության նախարարության կազմակերպման process-ը այլ ավելի նոր թափ է ստացել, ինչը պետք է բոլորս դիտարկենք որպես նախապատրաստում կրկին պարտվողական ինչ-որ գործողությունների։ Ավելին, մենք կարծես թե չենք գիտակցել ամենակարևորը։ Հաղթողը միշտ ձգտում է նոր հաղթանակների, միշտ։ Եվ պատերազմից հետո փոխանակ խելքներս գլուխներս հավաքած լինեինք եւ նախապատրաստվեինք նոր հարցակումների, մենք արել ենք հակառակը, մենք նախապատրաստվել ենք նոր զիջումների։ Մեր ժողովրդին իրենց ինքնագիտակցության մեջ սերմանել են պարտվողի հոգեբանությունը։ Եվ զարմանալի չէ, որ այսօր Թորոսյան Արսեն անունով անհայտ անձը իր Facebook-յան էջում կատարել է գրառում, որում մեզ նախապատրաստել է նոր զիջումների, որում մեծ խալ է որակել 30 տարի առաջ տեղի ունեցածը, այսինքն մեր արցախյան ազատագրական պայքարը, և որպես գերագույն արժեք դրել մարդու կյանքը։ Նախ եւ առաջ պետք է ասեմ, որ իմ անձնական կարծիքով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության մեջ իհարկե նշված է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին գերագույն արժեք է, բայց ես կարծում եմ, որ դա սխալ է։ Հայաստանի Հանրապետության գերագույն արժեքը դա Հայաստանի Հանրապետությունն է իր սահմաններով, նոր դրանից հետո մարդը։ Միգուցե դա է ամենակոպիտ սխալը եղել ժամանակի ընթացքում։ Մենք չենք գիտակցել, որ մարդկային կյանքը շատ ավելի նվազ կարևոր է, քան քո երկրի ապագան։ Քանի որ քո երկրի ապագայով է պայմանավորված ողջ ազգի լինել կամ չլինել։ Սովորաբար, երբ որ դու տենչում ես խաղաղություն, դու ստանում ես շատ ավելի շատ մահեր, ինչը եղավ և շարունակում է լինել Հայաստանում։ Մեր ժողովրդին պատրաստում են խաղաղության, բայց իրականության մեջ օրեցօր շատանում են զոհերը։ Հիմա վերադառնալով Արցախում ստեղծված իրավիճակին, ինչ է տեղի ունենում իրականության մեջ, պետք է ավելի գլոբալ նայել խնդրին։ Ռուսաստանում, Ուկրաինայում, Ռուսաստանի կողմից Ուկրաինայում հաջողությունների հետ մեկտեղ Արևմուտքը միանշանակ պլանավորում է տարբեր տեսակի սադրանքներ տարբեր երկրներում, տարբեր ռեգիոններում, որպեսզի դրանով փորձի թուլացնել Ռուսաստանի դիրքերը։ Ակնհայտ է, որ ռուսական զորքերը օրիցոր առաջ են շարժում Ուկրաինայի տարածքում և այդպես կոչված հատուկ օպերացիան գնում է ըստ պլանի։ Սա նշանակում է, որ Արևմուտքի կողմից միլիարդավոր դոլարների օգնությունը, թե ռազմական, թե ֆինանսական, որը տրամադրվում է Ուկրաինային, չի ծառայում իր նպատակին։ Եվ ինչ է պետք դրա համար անել, դրա համար պետք է Ռուսաստանին փորձել խփել տարբեր այլ անկյուններից։ Դրանով է պայմանավորված նաև լարումը թե Իրաքում, թե Սիրիայում, թե Սերբիայում, և նաև այդ լարումը շատ հնարավոր է ստանա կոնկրետ դրսևորումներ Արցախում։ Սա ցավով եմ ասում։ Բոլորս գիտենք, որ Երևանից տարածվում են նյութեր, թե ինչպես են ադրբեջանցիները իրենց զինատեխնիկան տեղափոխում դեպի սահմաններ, այսինքն տեսականորեն, եթե դիտարկում ենք այն տեսանյութերը, որոնք ստանում ենք եւ այն ինֆորմացիան, որին տիրապետում ենք, պարզաճկով երևում է, որ նախապատրաստվում է խոշորածավալ սադրանք։ Սա փաստ է։
ես կասկած չունեմ, որ դա հասկանում են նաև Հայաստանի իշխանությունները, բայց ես կասկած ունեմ նրա մեջ, որ արդյոք իրենք այդ հանդրանքի մաս չեն, արդյոք իրենք չեն կազմակերպիչների հետ միասին նախապատրաստում այդ հանդրանքը, ակնհայտ է, որ այդ հանդրանքի արդյունքում կրկին վնասվելու է Ռուսաստանի Դաշնության վարկանիշը Հայաստանում, եւ սա շատ բոլորին հասկանալի է, բայց պետք է նաեւ գիտակցենք մի պարզիրողություն, որ Արցախում տեղակայված այս պաշտոնական թվերի, եթե չեմ սխալվում, շուրջ 2000 Ռուսաստանի խաղապահներ, կրկնում եմ բառը խաղապահներ, ոչ թե զինվորներ, խաղապահներ, որոնք դժվար թե կարողանան ապահովել Արցախում մեր հայրենակիցների ապահովությունը, եթե սկսի լայնածավալ գործողություն ռազմական։ Այդ ամեն ինչի հետ մեկտեղ մենք տեսնում ենք, որ պատերազմից հետո մեր իշխանության տարբեր ներկայացուցիչներ, այդ թվում վարչապետի աթոռին թառած անձնավորությունը, բոլոր հնարավոր հարթակներով հասկացնում է ամբողջ աշխարհին, որ Հայաստանի Հանրապետության Արցախը պետք չէ, և Հայաստանի Հանրապետությունը դեմ չէ Արցախը տեսնել Ադրբեջանի կազմում։ Սա այն մեսիջը, որը գալիս է Հայաստանի Հանրապետության պաշտոնական իշխանությունից։ Այդ իրավիճակում Ռուսաստանի դերակատարությունը Արցախում բավականին դժվարանում է, որովհետև ստացվում է այնպես, որ Հայաստանը ուզում է և բացահայտ ցանկություն է հայտնում հանձնել Արցախը, և խոչընդոտող այդ պրոցեսում Ռուսաստանն է։ Սա այն է, ինչ որ մենք տեսնում ենք։ Ես հիսում եմ ժամանակին, եթե չեմ սխալարի, Վայնասուն էին բացացրել տարբեր հակառուսերը Ռուսաստանի Դաշնության, Արցախի Ռուսաստանի Դաշնության նախագահի Արցախի մասին հնչեցված որոշ ինձ համար ևս անընդունելի մտքերի, բայց բոլորը կարծես թե այդ պահին մոռացել էին, որ պաշտոնական Հայաստանի Հանրապետությունը բազմիցս հասկացրել է, որ Արցախը չի կարող լինել անկախ, և Արցախը դատապարտված է լինել Ադրբեջանի կազմում։ Հարց է ցակում, ինչ է մնում դրանից հետո Ռուսաստանի Դաշնության նախագահին, ասել, որ Արցախը պետք է լինի անկախ, մինչդեռ Հայաստանի Հանրապետությունը պնդում է հակառակը, ակնհայտ է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահը ասելու է այն, ինչ ասում են նաև մեր իշխանությունները։ Բոլոր խնդիրները, որոնք ծակել են 2018-ից ցայսօր, պայմանավորված են մեր ապիկար իշխանության, թրքահպատակ իշխանության քայլերով։ Եվ այսօր ավելին քան երբեք մեր իշխանությունները, չնայած դրա հույսը չունեմ, պետք է շատ արագ ռուսների հետ կրկին սեղանի շուրջ նստեն և հասկանան ինչ անել։ Ակնհայտ է, որ Արցախում տեղ ունեցողը դա սադրանք է ոչ միայն Արցախի հանդեպ, ոչ միայն Հայաստանի Հանրապետությանը, այլ շատ ավելին Ռուսաստանի Դաշնության հանդեպ։ Սա ակնհայտ է, սա անզեն աչքով երևում է։ Մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ այսօր Արցախը կրկին հայտնվել է աշխարհագրական պայքարի կիզակետում, սա փաստ է։ Ընդ որում ես որոշ ժամանակ առաջ գրել էի, որ արցախյան կործանարար դավաճանական պատերազմով իրականում սկիզբ դրվեց աշխարհի վերաձևմանը, հենց Արցախը դարավ դրա սկիզբը, մեր իշխանությունների շնորհիվ աշխարհում սկսվեց անկասելի պրոցես, և այդ պրոցեսում Ռուսաստանն էլ ստիպված եղավ դիմել քայլերի, որպեսզի կարողանա պաշտպանել իր ինքնությունը, իր երկիրը և իր սահմանները, իրականության մեջ խախտելով աշխարհագրական բալանսը Արցախում, մենք խախտեցինք աշխարհագրական բալանսը ամբողջ աշխարհում, և Արցախը սկիզբ դարավ այդ ողջ ընթացքի։ Հիմա կրկին թուրք-ադրբեջանական տանդեմը, օգտվելով իրենց եղբայրների և քույրերի առկայությունից Հայաստանի իշխանության ներսում, փորձում են կազմակերպել նոր սադրանք։ Կասկած չունեմ, որ բոլորը տեղյակ եք, որ մոտակա օրերին, ամսի 5-ին թե 6-ին, եթե չեմ սխալվում, նախատեսվում է ՌԴ նախագահի և Թուրքիայի նախագահի հանդիպումը։ Ակնհայտ է, որ այս սադրանքները նաև նախապատրաստական աշխատանք են այդ հանդիպման ընթերցիչ։ Եվ ակնհայտ է, որ Թուրքիան ինչ-որ բան ունի ստանալու Ռուսաստանից, կամ Թուրքիան, կամ Ադրբեջանը։ Ակնհայտ է, որ Թուրքիան բավականին հզորացել է վերջի տարիների ընթացքում, և լինելով ՆԱՏՕ-ի անդամ, նա նաև
խաղում է իր անձնական սեփական շահերի ձեռնելով տարբեր խաղեր, բայց երբեք պետք չէ մոռանալ Թուրքիայի եւ նամանավանդ Ադրբեջանի Մեծ Բրիտանիայի տակ գտնվելու շատ լուրջ փաստարկված փաստերը։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ այս ռեգիոնում չնայած դրան, որ կողքից թվում է, որ Ռուսաստան-Թուրքիա բավականին ջերմ հարաբերություններ են ստեղծված, միշտ հիշեք, դա այդպես չէ։ Պահի տակ կարող են որոշ ընդհանուր շահեր լինեն, հաշվի առնելով ռուս-ուկրաինական կոնֆլիկտը, բայց այդ շահերը միայն պահի տակ են լինելու։ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև երկարատև եղբայրական համագործակցային հարաբերություններ ուղղակի բացառված են, քանի որ եթե մենք նայում ենք աշխարհագրական տեսանկյունից, իրենց ընդհանուր մեծ շահերը բախվում են շատ լուրջ։ Այդ առումով մենք պետք է հասկանանք, որ Թուրքիան եւ Ադրբեջանը օգտվելով այս իրավիճակից փորձելու են իրենց համար լուծել նախկինում կարծես թե անլուծելի խնդիրներ, ինչպիսիններ օրինակի համար Արցախի 75%-ի գրավումը։ Սա նախկինում անլուծելի էր թվում Իլհամի համար, եւ հենց նա էր պնդում, որ փակ դռների ետևում իրեն ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը։ Այսօր նա համարում է Արցախի հարցը փակ։ Բացի դրանից, ոչ միայն նա է համարում այդպես, այսօր իրեն այդ հարցում սատարում են Հայաստանի իշխանությունները, հայտարարելով, որ Հայաստանի իշխանությունների համար այլևս ոչ թե Արցախի ինքնորոշումն է կարևոր, այլ արցախցիների անվտանգությունը, ինչը ենթադրում է, որ եթե վաղ օրինակի համար Ադրբեջանի նախագահ հայտարարի, որ մամայի սարև երթվում եմ, անվտանգ են լինելու իրենք, բայց մեր կազմում Հայաստանի իշխանությունը միանգամից համաձայնվելու է այդ տարբերակին, սա ակնհայտ է ինձ համար։ Ակնհայտ է, որ Նիկոլի եւ իր խունտայի խաղերը արևմուտքի հետ բերում են շատ լուրջ վնաս մեր հանրապետությանը, եւ այդ վնասը ոչ միայն Արցախում է երևում, այլ նաեւ երևում է Հայաստանում։ Մի քանի օր առաջ մենք կրկին ականատես եղանք, որ Նիդերլանդերի ժամանած հա երկու անձի չթողեցին մտնել Հայաստանի Հանրապետություն, ընդ որում պատճառաբանությունը շատ պարզ է, հա, իրենք խոչընդոտել են կամ արտահայտել են իրենց կարծիքը Նիկոլի կամ Ալենի այցերի ժամանակ։ Եկեք վերհիշենք մի պա հայ-թուրքական հարաբերությունները, հա, եթե մենք հիշում ենք նախագահ Սերժ Սարգսյանի օրոք, երբ որ նա սկսեց բանակցել հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ, նա 3-4 օրում կատարեց շատ լուրջ այցելություններ ԱՄՆ, Ֆրանսիա, չեմ հիշում նաև այլ երկրներ, Լիբանան կարծեմ գնաց, եւ Սփյուռքի ներկայացուցիչների հետ քննարկման առարկա դարձրեց այդ հարաբերությունների եւ այդ ստորագրվող փաստաթուղթի էությունը։ Մենք շատ լավ հիշում ենք, որ այդ այցելությունները հարթ չեն անցել, մենք շատ լավ հիշում ենք, որ եղել են բազմաթիվ մարդիկ Սփյուռքում, որոնք բողոքում էին եւ բողոքում էին նախագահ Սերժ Սարգսյանի դիմացը կանգնած, բայց դրանից հետո չի գրանցվել որևէ դեպք, որ նախորդ իշխանությունը արգելի այս կամ այն մարդու մուտքը, հայի մուտքը Հայաստան։ Սա աննախադեպ երևույթ է, սա Հայաստանի վերջնական Լևոն Տեր-Պետրոսյանացումն է, այսպես ասենք, հա, մեկ Լևոն Տեր-Պետրոսյանն էր Հոյդայի ներկայացուցիչներին կալանավորել եւ փորձում ընդհանրապես չթողնել Հայաստանի Հանրապետություն, նույնը ասոն անում է Նիկոլը, նույնը, առանց որևէ բացառության։ Սա արդեն ակնհայտ երևացող խաղ է, բայց փոքրիկ բռնապետիկը պետք է գիտակցի, որ այն ամենը, ինչ ինքը անում է, միևնույն է, ամեն ինչի համար պատասխան է տալու, միևնույն է։ Այսօր իրեն ղեկավարում են տարբեր հատուկ ծառայությունների ներկայացուցիչներ, նա միևնույն է իր ցուցմունքներում գրելու է, թե որ երկրի որ հատուկ ծառայությունը ինչ է իրեն ստիպել, որ նա անի, բայց այսօր ցավոք սրտի տուժում են մենք հայերս, տուժում են Արցախում ապրող մեր հայրենակիցները, ինչպես Տիկին Թովմասյանը շատ ճիշտ նշեց, ես էլ եմ երախտապարտ արցախցիներին, որ իրենք չեն կոտրվել, որ իրենք 70 տարի լծի տակ ապրելուց հետո պայքարել են անկախության համար, պայքարել են իրենց
ապրելու իրավունքի համար եւ անելու են այդպես հավերժ։ Արցախը անկոտրուն է։ Արցախը միշտ է պայքարելու եւ այդ պայքարում Հայաստանի Հանրապետության ազգաբնակչությունը միշտ սատարը կանգնելու։ Կրկնում եմ, մեզ շատ վտանգավոր ժամանակներ են սպասում։ Ես չեմ կարող բացառել լայնամասշտաբ սահմանային խախտումների Արցախում եւ նաեւ Հայաստանում, ասեմ ավելին, ըստ իմ գնահատականի ամեն ինչը տանում ես դրան, ինչը կարող է զսպել այս ամեն ինչը Հայաստանում իշխանապողությունը։ Ես չեմ տերում զսպող որևէ մեխանիզմ։ Ցավոք սրտի, եթե նույնիսկ այսօր Ռուսաստանի Դաշնությանը հաջողվի կասեցնել կամ ձգել ադրբեջանցիների տարբեր առաջխաղացումները ռազմական գծում, դա երկար ժամանակ չի տևի։ Առանց Հայաստանի իշխանության 100%-անոց օգնության, լինի դա Ռուսաստանի Դաշնությունը, թե ցանկացած այլ երկիր, մեզ օգնել որևէ մեկը չի կարող։ Միշտ հիշեք, առաջին մենք պետք է պատրաստ լինենք մեր անկախության եւ ազատության համար պայքարել, հետո նոր պահանջենք ուրիշներից։ Դրա համար ասում եմ, որ եթե նույնիսկ այս անգամ Ռուսաստանի Դաշնությանը հաջողվի ուշքի բերել ադրբեջանցիներին եւ թուրքերին եւ զսպել հարձակումը, որը ըստ իմ գնահատականի մի քանի օրվա հարց է, ապա այդ զսպումը երկար ժամանակ չի տևի, քանի որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները անում են ամեն ինչ, որպեսզի թուրքերը եւ ադրբեջանցիները հասնեն իրենց ուզածին։ Ասեմ ավելին, իրենք անում են ամեն ինչ, որպեսզի Ռուսաստանի Դաշնության վարկանիշը զրոյանա Հայաստանում։ Դրանում իհարկե նաև կա Ռուսաստանի որոշ պաշտոնյաների մեղքը, օրինակի համար Հայաստանում Ռուսաստանի դեսպանի, որը Արմեն Գրիգորյանի մահվանը արձագանքեց ոչ մի բանով, ինձ համար ոչ մի բան չասով ծեղսով։ Սա խայտառակություն է, սա անընդունելի է։ Ես հույս ունեմ, որ նման պաշտոնյաները ապագայում իսպարկ կբացակայվեն Ռուսաստանի Դաշնությունում։ Բայց նաև կասկած չունեմ Ռուսաստանի Դաշնությունը մեր միակ դաշնակցային երկիրն է, մեր միակ պարտներն է, ով կարող է եւ իզորու է մեր հետ միասին ապահովել այս տարածաշրջանում խաղաղությունը։ Բայց կրկնում եմ, դրա համար առաջի հերթին քայլերը պետք է իրականացնենք մենք։ Մեր պետությունը գնացել է դավաճանական պատերազմի, մեր պետությունը դավաճանական եղանակով հանձնել է Արցախի 70%-ը, մեր պետության ներկայացուցիչները այսօր էլ շարունակում են դավաճանականորեն խոսել ժողովրդի հետ եւ պատրաստել ժողովրդին թե զիջումների, թե կործանման, եւ Արսեն Թորոսյանը այսօրվա այդ բորբոջանքը ինձ դրա մասին է խոսում, նա ասում է, որ մենք սխալվել ենք 30 տարի առաջ, ես կարծում եմ, որ իր ցանողներն են սխալվել 30 տարի առաջ, որ իր մոտ թրվածք են լույս աշխարհ բերել։ Սա է ամենակարևորը։ Ժողովուրդ, հասկացեք, որ մենք կանգնած ենք ոչ թե Ջրբաժանի, այլ լինել չլինելու մեջ։ Թուրքը միշտ եղել է թուրք։ Մեղադրել թուրքին, որ նա գալու է ձեզանից գնի ամբողջ ձեր ունեցվածը եւ այս երկիր իրենով անի, ես չեմ պատրաստվում։ Թուրքը ելնելով իր ազգերից կանի այն, ինչ պետք է։ Ընդ որում, ելնելով Ադրբեջանի եւ Թուրքիայի միջեւ ստորագրված Շուշիի հռչակագրից, իրենք պարզ ասում են, որ իրենց ազգային շահը չի սահմանափակվում Արցախով։ Այդ ազգային շահի մեջ է մտնում նաեւ Սևանը, մի օր էլ Երևանը։ Եթե ձեզ տվում է, որ խաղաղությանը պատրաստվելով դուք խաղաղվելու եք, ոչ, հավատացեք, խաղաղվելու է ձեր հոգիները, որովհետև բոլորս մահացած կլինենք, որովհետև մեզ ուղակի տանում են ինքնասպանության, մենք է ծապտալով գնում ենք։ Ես հասկանում եմ, որ տարբեր շրջաններում դեռևս կան մարդիկ, որոնք հավատում են Նիկոլին, հասկանում եմ, որ դուք մոլորված եք, բայց լավ, ամեն ինչ իր չափ ու սահմանը լինի, այդ մոլորվածությունը պետք է չափ ու սահման ունենա, ձեր երկիրը ձեր աչքի դիմաց հանձնում են, լավ, միթե սա ընդունելի է ձեր համար, միթե դուք չեք տեսնում, որ Երևանից ակնհայտորեն երևում է, որ ադրբեջանցիները պատրաստվում են լայնածավալ սադրանքի, Հայաստանի Հանրապետության իշխանությունը որևէ քայլ չի ձեռնարկում, որևէ, ինչ պետք է տեղ ունենար, պետք է արդեն Նիկոլը իր կաբինետում վերընկած աշխարհի տարբեր ղեկավարների հետ խոսելու ու գնահատանք կար այն ամենին, ինչ անում է Ադրբեջանը,
Հայաստանը պետք է պաշտոնապես հենց այսօր հայտարարի, որ ցանկացած սադրակի դեպքում նոյեմբերի 9-ին ստորագրված պայմանագիրը առոչինչ չի արվում։ Չի կարող նոյեմբերի 9-ի պայմանագիրը մնա ուժի մեջ, եթե ադրբեջանցերը սադրանք կիրառեն, եւ սա պետք է հստակ հայտարարվի Հայաստանի կողմից։ Ավելին, Հայաստանը պետք է հայտարարի, որ եթե տեղի ունենա սադրանք, ապա Հայաստանը անապաղ ճանաչելու է Արցախի անկախությունը։ Քայլեր են, որոնք պետք է հենց հիմա կատարվեն։ Մենք պետք է դեմ առնենք, բայց ինչպես տեսնում ենք, դեմ առնելու փոխարեն լալիպես նստած ինչ-որ տխմար պատգամավորներ խաղաղությունից են խոսում եւ ասում են, որ մենք սխալվել ենք, որ տենչել ենք ազատ անկախության համար։ Սա է պրոբլեմը։ Ես չգիտեմ, լուծումները շատ են, բայց այդ բոլոր լուծումները առանց Նիկոլ Հայաստանում են։ Եթե Նիկոլը շարունակելու է մնա, կրկնում եմ, նույնիսկ եթե Աստված տա ռուսական կողմին հաջողվի զսպել այս պահին Ադրբեջանի հնարավոր ռազմական դրսևորումներ Արցախում, դա երկար չի տևելու։ Մեկ է, օրերից մի օր, շատ շուտ Նիկոլի հետ միասին ձեռք-ձեռքիտված իրենք նորից են կազմակերպելու սանդրակներ, եւ դա ի վերջո վերածվելու է Հայաստանի եւ Արցախի բնաջնջման։ Եթե դա է մեր ուզածը, ապա սպասեք դրան։ Տեսեք, Նիկոլի իշխանությունը փողասեր իշխանություն է։ Գողացել են գորալով եկան իշխանության եւ անցան թալանի։ Երբ որ Աննան ստեղծում էր իր հիմնադրամը, հիմքում դրված էր պարզ գաղափար, որ պետք է փակվեր համահայկական հիմնադրամը, որ ամբողջ հոսքերը ուղղվեն դեպի Աննայի հիմնադրամ։ Իհարկե հասկացել է, եւ իմ վրա գործ սարքելը, կարելը գործ, հենց պայմանավորված էր դրանով։ Հիշեցնեմ, որ երբ որ ինձ կալանավորեցին 2018 թվականի հուլիսի 2-ին, մյուս օրը հուլիսի 3-ին այն ժամանակվա Սփյուռքի նախարար, այսօր Իմքայելի հիմնադրամի տնօրեն Մխիթար Հայրապետյանը հայտարարեց, որ մենք որոշել ենք փակենք համահայկական հիմնադրամը։ Բայց դրանից հետո տեղի ունեցել տարբեր բաներ, եւ Նիկոլը վերջի վերջո որոշեց պահել հիմնադրամը պայմանով, որ կնշանակի իր մարդուն։ Դրանից հետո բոլորս գիտենք, որ պատերազմի ընթացքում համայն հայության ջանքերով հավաքագրվեց 200 միլիոն դոլարից ավել գումար, որից 100 միլիոնը ուղղվեց Հայաստանի Հանրապետության կառավարությունը, եւ ցայսօր ոչ մեկ չգիտի, թե այդ գումարի հետ ինչ է կատարվել։ Իսկ իրականում ակնհայտ է, որ գումարի մեծ մասը մսխվել է, եւ իմ համար զարմանալի է, թե ինչու դատախազությունը ցայսօր չի սկսել նախաքնություն այս գործում։ Սա շատ կարևոր է։ Մեկ տարուց ավելի ես դրա մասին խոսում եմ, ոչ միայն ես, չեմ վերցնի ին վրա դա ասել, հարյուրավոր մարդիկ խոսում են դրա մասին, որ 100 միլիոնի հետ կապված կան հարցեր, եւ իրոք զարուրել է, թե ինչպես է ստացվում, որ ազգային անվտանգության ծառայությունը կամ դատախազությունը չեն նախաձեռնում նախաքնություն այդ գումարների ծախսագրման հետ կապված։ Մենք նաեւ գիտենք, որ ազգային ժողովում է ստեղծված քննիչ հանձնաժողով, եւ ըստ իմ ունեցած տեղեկությունների շատ հարցերի այդ հանձնաժողովը պատասխան այդպես էլ չի ստանում Հայաստանի Հանրապետության կառավարությունից։ Դրա համար ասեմ ավելին, Հայաստանի համայկական հիմնադրամի տնօրենը իմ ունեցած տեղեկություններով պատերազմից հետո որևէ անգամ Արցախ չի այցելել։ Պաճառների մասին թող ինքը խոսա, թե ինչու ինքը չի գնում Արցախ։ Ես օրինակ գիտեմ, ես ինչու չեմ գնում Արցախ։ Ես չեմ գնում Արցախ, որովհետև Շուշիի մոտով անցնելուց կարող է սիրտս կանգնի։ Չեմ պատկերացնում Արցախը առանց Շուշի, չեմ պատկերացնում։ Մեջս դեռևս ուշ չեմ գտնում գնալ Արցախ։ Բայց միևնույն է, մի օր գնալու եմ։ Գնալու եմ նոր պլաններով, գնալու եմ նոր աշխատանքով, գնալու եմ նոր նախաձեռնություններով, եւ միանշանակ ասում եմ, ժողովուրդ, հասկացեք, պարզ ճշմարտություն, ոչ թե Հայաստանն է Արցախի ինքնիշխանության եւ անկախության հենասյունը, այլ հակառակը, Արցախն է մեր անկախության հենասյունը։ Հայաստանը առանց անկախ որբ է, որբ
որին ոնց կուզեն սեղանի վրա այդպես էլ կձևեն, մոտավորապես այն, ինչ կատարվում է այսօր, եւ այդ ամեն ինչին այդ խայտառակությանը նաեւ ավելանում է Հայաստանի թերկահպատակ իշխանությունը, որը փոխանակ պայքարեր այս ամեն ինչի դեմ, մի բան էլ օժանդակում է Հայաստանը քայքայելու պրոցեսում։ Սա դաժան է, բայց սա իրականություն է։ Ես մեր Արցախում բնակվող հայերին կրկին երախտագիտություն եմ այնտում, որ իրենք այնտեղ են, անկախ դժվարություններից, դժվարություններ միշտ էլ կլինեն, և ցավոք սրտի դուք սովորել եք այդ դժվարություններին, սովորել եք, թե 70 տարի թուրքի լուծի տակ ապրելուց, թե անկախության տարիներին, երբ որ բավականին դժվարություններ կային, թե սադրանքների, թե պատերազմների ժամանակ, դուք միշտ այնտեղ եք եղել և միշտ պայքարել եք, այդպես էլ լինելու է։ Ես կասկած չունեմ, որ նաև Հայաստանում անկասկած տեղի ունենալու իշխանապողություն, մի հարցրեք երբ, ես ասում շուտով, միևնույն է տեղի ունենալու, որովհետև աշխարհագրական ինտրիգները հասել են մի կետի, երբ Նիկոլի պես ծաղրացուները չեն կարող մնալ իշխանության, սա բացառված է։ Արդեն դրա մասին խոսացի, Անժելա ջան, խոսացի, որ շատ նման է Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակահատվածի հետ, հա, երբ որ դաշնակցականներին մեկուսացնում են, Նիկոլը անում է նույնը, մեկուսացնում է այն բոլոր մարդկանց, տեսեք, սպասել որևէ դրական բան, սպասել որևէ ճիշտ քայլ այս իշխանությունից, ցավոք սրտի պետք չէ, այս իշխանությունը բերվել է իշխանության մի քանի նպատակով, և այդ նպատակներում որևէ հայանպաստ բան չկա, նպատակները, ինչպես ես արդեն 4 տարի ասում եմ, նույնն են, հանձնել Արցախը, դուրս մղել Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետությունից և հանձնվել թուրքերին, սա է նպատակները, ցավոք սրտի այդ նպատակները դեռևս ուժի մեջ են և շարունակաբար իրագործվում են։ Ես մի քանի անգամ ասել եմ, նորից եմ կրկնում, ես չգիտեմ, թե ինչպես է Ռուսաստանի Դաշնությանը հաջողել Նիկոլին ստիպել, որ նա ստորագրի նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, ես իրոք չգիտեմ, որտեվ ես իմ մեջ վստահ եմ, որ նա չէր ուզում այդ թուղթը ստորագրել, նա ուզում էր Արցախը ամբողջությամբ հանձնել, բայց չգիտեմ ոնց հաջողվել այդ թուղթը ստորագրել տալ, գոյեմ ես այդ թղթից, թե ոչ, իհարկե ոչ, բայց այդ թուղթը կա, այն իրականությունը, և ես կրկին կրկնում եմ, այս պահին ինչ պետք է անի նորմալ իշխանությունը, առաջի հերթին պաշտոնապես վարչապետի մակարդակի վրա հենց հիմա հայտարարի, որ Ադրբեջանի ցանկացած սադրանքի դեպքում առ ոչինչ արվում նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, սա մեկ, և երկրորդը, Ադրբեջանի սադրանքի դեպքում Հայաստանը անմիջապես ճանաչելու է Արցախի անկախությունը և միջամտելու է իր զինված միավորումներով, սա է այն, ինչ պետք է անի Հայաստանի Հանրապետությունը, որտեվ դու պետք է փորձես զսպես թշնամու ցանկացած սադրանք, եթե դու չես զսպում այդ սադրանքները, դու ստանում ես շատ ավելի լայնամասշտաբ սադրանքներ, սա փաստ է, սա պատմություն է, պետք է բոլորը դա գիտակցեն, չես կարող խաղաղությունը խնդրելով ստանաս այդ խաղաղությունը, խաղաղությունը պարտադրում են, մենք 2 տարի աղաչում ենք խաղաղություն, և այդ աղաչելու ընթացքում առ ոչինչ ուղակի քանդել ենք մեր բանակը, ուղակի քանդել ենք, չեն գնել ոչ մի նոր զենք, բայց մեզ հաղթած Ադրբեջանը կարծես թե պետք է հանգստանար արելի ճիշտ հակառակը, միլիարդավոր դոլարների նոր զինամթերք է գնել, և օր առաջ պատերազմի ավարտից, օր մյուս օրը սկսել է նախապատրաստվել նոր պատերազմի, ձեզ ոնց է թվում, ում հետ պետք է պատերազմի Ադրբեջանը, Վրաստանի, Իրանի, երկե ոչ, մեր, իրենք առաջորդվանից նախապատրաստվում են դրան, և միայն մեզանից է կախված, մենք թույլ կտանք, որպիսի իրանք նորից փորձեն, թե ոչ, թույլ չտալու համար պետք է նախ և առաջ պատրաստ լինել կռիվ տալուն, մի տենչեք խաղաղություն, խաղաղությունը պետք է պարտադրել, ես ամենա դեմն եմ պատերազմին, ես ամենա դեմն եմ Արյանը, բայց
մենք պետք է ցույց տանք, որ մենք կոտրված չենք, մենք պետք է ցույց տանք, որ մենք պատրաստ ենք մինչև վերջի կաթիլարում պայքարել մեր հայրենիքի համար։ Այնց մենք դա ցույց տանք, հավատացեք, ոչ մի ադրբեջանցի ու ոչ մի թուրք չել փորձի սադրանքներ անել։ Այսօր մեր իշխանությունը կոտրված մարդու իշխանություն է, իշխանությունը, որը հանձնվել է Թուրքին և պարում է Թուրքի դուդուկի տակ։ Երևի այսքան, Անժելա ջան։ Ես եմ շնորհակալ։